Edgar! Ինչ ասա? Կարող ա ուզում ես Արմանի օրինակին հետևել? Իդա դու չես հասկանում. Նման մարդիկ, իդա, նման մարդկանց համար մի պահ ա, մի պահ, նրանք կարող են շատ հանգիստ վերջ տալ իրենց կյանքին, դրան պետք ա լուրջ վերաբերվել, իդա. Ակամայից Անահիտին նշեցիր. Հա, երբեմն չափն անցնում եմ. Շատ վատ աղջիկ եմ ես, շատ վատն եմ. Ուրիշ Մարի ո՞նց է. Դուք Մարի ամուսինն եք, չէ՞։ Դուք եք նրան կանչել։ Ոչ, դա կարևոր չի, ես ձեզ շատ վատ նորություն պիտի ասեմ։ Չհասկացա։ Ներս չմտնեք, երիտասարդ եք։